Ես Ավդիխանյան Գևորգի հայրն եմ։ Տղաս նոյեմբերի 7-ին Շուշի քաղաքում ու այդ բանում հա վերջը մարտերում ցանը վիրավորվեց, հետո դրանից հետո ի նոր կոմայի մեջ մնաց եւ մահացա։ Նոյեմբերի 7։ Նոյեմբերի 7-ին չի համար եմ ես շեշտում, որովհետեւ այդ շատ ենք խոսում ենք հրադադարի համար, եթե հրադադարը լինի, ու տղան ինքը խոսի։ Դե արդեն դուք եք գիտեք, այդ օրերը ամեն ինչը ինչ այսօր ողորմանը որ վերաբերում է, երևի դուք արդեն նկատած կլինեք, էլի դատավարությունները նիստեր ինչպես է անցնում։ Այս ամեն ինչի պատասխանը գիտեք որն է։ Տեսեք, մենք եկել ենք մի հարցով, որպեսզի գործը գնա ածը։ Մեր պահանջը օրինական է, թե ոչ։ Ես մի հարցազրույցի ժամանակ դատախազության առաջ ասի, ստեղից է սկսվում մեր կյանքը, թե մենք ինչ երկրում ենք ապրում։ Մենք շատ լավ գիտենք, թե որ երկրում ենք ապրում։ Այս հարցը, որ այդքան մեր երեխաների հետ կապված, որ այդքան ծեծվում, ասես ձգձգում են, որ շատ պարզ է, թե ինչի համար է, հա։ Ուղղակի մի բան կա, էլի։ Երևի իրանք մի բանի մեջ սխալվում են։ Եթե իրանք երեկոյան նստում են իրանց ընտանիքներում, չգիտեմ, կոնյակ ու վիսկու շուրջը հարցեր են լուծում իրանց ընտանեկան, իրանց, ոնց որ ասած, պաշտոների, իրանց գումարների համար, մենք մեր ընտանիքներում միշտ մենք երեխաներից ենք խոսում։ Այս գործը երբեք չի մարելու, այս թափվածարյունը երբեք ջուր չի դառնալու, իրանց համար դարձել է, մենք արդեն տեսնում ենք, բայց մեր համար չի դառնալու։ Այս գործը պայքարը չէ, մերը պայքար չի, մերը գործը, որը վերածվում է կամաց-կամաց պայքարին։ Վերջնական լուծում չստանանք մենք, թե ինչ ժամանակներում մենք մեր առաջ այդ խնդիրը չենք դրել, չի հանդարտվելու։ Ոստիկաններ կանգնած են։ Արդեն գիտեք ինչ հետևություն կարելի անել, որ մեր օրինական պահանջը լինեց պատասխան են տալու, իրանց մտածելով, որ ընդհարումա լինելու, ստեք չգիտեմ ինչ ա լինելու, սև բերետավորներն են դրել նստած։ Մենք այս երկրում ենք ապրում, նման երկրում ենք ապրում։ Ունեք ազը տեղափոխվում։ Այո։ Հարամյանի չեք վստահում, ազը տնօրենին վստահում եք, այն դեպքում, որ բոլորները ստեղության վարչապետին են։ Գիտեք ինչ, եկեք վերցնենք մի բան, ազգային անվտանգության ծառայություն։ Այդ խոսքը հենց ասում է, որ մենք պետք է շատ հանգիստ լինենք, որովհետև կա ազգային անվտանգության ծառայություն։ Բայց լավ, հիմա մենք այս էտապներով որ անցնում ենք, մենք տեսնում ենք, չէ՞, թե գցենք ամեն քայլ ինչի ա վերածվում։ Ձգձգումների, անհիմն ընդդեղ չգիտեմ ինչերի ա վերածվում։ Ես Քարամյանի հետ հանդիպանել եմ գնացել։ Ես Քարամյանի հետ հանդիպան չեմ գնացել։ Ես գնում եմ Վճռաբեկ։ Վճռաբեկ են գնում։ Երկու խմբի, հա, վերահսկիչում։ Երկու խմբի են բաժանված։ 299 եւ 308, հա, կարծեմ։ Մենք այս կոդերը գուցի բացենք։ Ես 299 դոլար եմ գնում։ Պետական դավաճանության, այո։ Կարծում եք, որ ազը տեղափոխվի, մեղադրանք առաջադրվի վարչապետին։ Դա նույնը կարող է հարուցել հենց դատախազությունը այդ գործը եւ ուղարկել քննարկումը։ Գիտեք ինչ, չգիտենք ինչ կլինի։ Բայց որ ճնշումներ կան, օրինակ համա Կարեն Բիշարյանի վրա, այդ դատավորը որ կա, դատախազների վրա, մենք ճիշտ է, անկեղծ ասեմ, մեր մասնագիտականը չէ, իրավաբանորեն սենց կոդերը մենք հիշենք, բանանենք, բայց էսի արդեն մենք այնքան ենք լսել, սենց որ մենք նայում ենք, արդեն մեր համար ամեն ինչ բան է, պարզ է։ Ինչ ա պարզ ես համար, որ չեն քննել, որտեղ նայեք մեկ ամիս։ Ինչ ա պարզ, ինչն ա պարզ, որինակ իրանց կարծիքով ջուր են ծեցում, երկարացնելով ես ամեն ինչ, ես չգիտեմ, կարող ա քաղաքական բնույթ ունի, կարող ա չգիտեմ ինչ ունի, կարող ա մեզ են ուզում հոգնացնեն, կարող ա մեզ են ուզում վերջապես բացատրեն, որ դու սենց երկրում եք ապրում, որ օրենքարգ ու կանոն չկա, բայց միթե կարգ ու կանոն չկա, երբ որ մարդը ինքը հենց ինքը խոստովանում ա, եթե չլինի, դա արդեն գիտեք, էլի, հա, եթե հրադադար լիներ, վերջը, մենակ ունենանք նույն վիճակը առանց զոհերի։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, ամեն իրը ասումիսներից հետո ժողովրդի մի մասը դուրս է գալիս
բաներ է բացահայտում։ Այդ Թալինի տղաների մասն է խոսքը։ Այս երկորը որ խառնվել էին, որ գնաց։ Ապարանը որ կրակեցին։ Չէ, ապարանինը չէ։ Ապարանինը չէ։ Ռուսական դեսպանատան դեմ որ Խծաբերդի, չէ, Թալինցինի է, չէ՞, տղան։ Շիրակցին է, թող կներ։ Դե մի խոսքով։ Ես հիմա հա, լավ, մի խոսքով։ Հիմա ես կսեմ, որպես Հայաստանի քաղաքացի հերոստատություն գնացել են, ի՞նչ են ուզում ռուսներից։ Ինչա, պետք է ռուսներին ասեն, բա այս մեր Խծաբերդ որ գնացել են զմրանը, մեր տղաներին պետք է պալատկա տայ, ուտելիք տայ կամ ամեն ինչը պարզ չի։ Ամեն ինչը պայտակ իր ամեն մի ասուլիսից հետո ոնց է խառնում այդ ամեն ինչը իրան։ Ո՞րս ես նայում ես։ Իսկ ինչ որ վերաբերում է ռուսական բնական է։ Իսկ ինչ որ վերաբերում է ապարանից, մորականս կողմը ապարանից է եղել։ Ապարանի Մելի գյուղից։ Ես շատ եմ զարմանում։ Եղել են կրակոցներ, զինվորներ են մահացել։ Տեսեք ի՞նչ տարբերությամբ զինվորները ընդդեմ են մահանում եւ մեր հայրենիքի մեր հողի ջրի վրա են մահանում։ Ի՞նչն է պատճառը։ Ու հետո լսեցի, որ այդ լցակայան, բենզա լցակայան, թե գազա լցակայան, չգիտեմ։ Արդեն դրիք այդ զապիսները, բաները, ձայնագրությունները հանել, ինչ որ ջնջվել են բա։ Հիմա ես չեմ հասկանում, այդ ապարանցիք այսքան միամիտ նստեն սպասեն, հա, որ գնան այնտեղ մի երիտասարդ ելույթ ունեցավ, հարցազրույցի ժամանակ մի բան ասեց։ Այս հարցը մենակ Նիկոլը գլուցի, Նիկոլը գլուցի։ Թող իրանք մեզ տեսնեն ու իմանան, Նիկոլի ժամանակ մենք հասարակ հարց։ Դե մերը մի քիչ հասարակ չէ, բնականաբար շատ մեծ հարցը, մենք դա գիտակցում ենք։ Իրանց հարցնես էս չի լուծվել։ Այս ոստիկանները որ ստեղ կան, դա՞ս են։ Ապարանցիները թող իմանան, իրանց դատավարության, իրանց նիստերի ժամանակ էլ են կանգնել։ Ինչի՞ն բան են կանգնել։ Որ իրանց ուզածը կանգնել։ Օրինական երկրում ենք մենք ապրում։ Ապարանցիներն էսենց հույսով հավատով, հա, որ վարչապետ այս հարցի լուծում կտա։ Դե կսպասենք, կապրենք ու կտեսնենք, կտա թե չի տա։ Ասում եք, որ Գիշարյանի վրա ճնշումներ կան եւ Արծիկ Մինասյանի եւ փաստաբանի բողոքի մերժման էլ եք կապում այս ճնշումներով։ Արծիկ Մինասյան, ի նկատում եք մեր դատապաշտպան։ Չէ։ Ճնշումները ես չեմ նկատել, իրանք որովհետեւ շատ գրագետ ներկայացնում են փաստը, ինչ այն ինչի բան։ Բայց այս ամենի չէ, այնքան մեծ արագությամբ, այնքան մեծ արագությամբ իրանք բան են անում, լղոզում են բարիս բունի մաստով։ Շատ ճարշ կոնկրետ օրինակի համար ասած վճիր են կայացնում ու դուրս են գալիս, մենք ինչ չեմ հասկանում, մենք ովքեր ենք որ փախնում են։ Դատավորը որքան էլ, որ չգիտեմ, կոդերի մեջ լինի, օրենքների մեջ լինի, ինքը որպես մարդ հարգանքի մի քիչ նշույլ, մի երկու հարցի պետք է պատասխանի զոհված ծնողների, երկու հարցի։ Ես չեմ հասկանում, ասես կարդում թողում ասես փախտում են, գնում են, ինչա։ Երես չունեմ ես տեսնելու, թե իրանք ինչ վճիր կայացրեցին։ Պարշես ամեն ինչը։ Մա այսօր անպայման ուզենք որ դատախազը ինչ որ կամ ինքը գա կամ ինչ որ մեկին ուղարկի եւ խոսեք հետը։ Գիտեք ինչ, եթե դատախազը մեր պետության իրավասու են անձնա, որը վերջնական վճիռները նման կցենք հարցերով ինքնա լուծում, ինքը բնականաբար մենք իրան ենք դիմում, հարցը դա է, բա էլ ու դիմենք, ում գնանք, ում պետի գնանք դիմենք։